Բարևձեզ, սիրելի հայրենագիցներ, ուրեմն վերջին մի քանի օրերուն ստացա բավական նամակներ, հարցումներ, շնորհակալ եմ հետևողներուն համար։ Ընդհանրապես դարբեր ձևերով շարադրված մարդիկ կուզեն հասկանալ գերեվա մեր դիրքորոշումը, քաղաքական դիրքորոշումը, դուք այս ինչ կողմ եք, այն ինչ կողմ եք, այս ինչ ուղղության հետևորդ եք, թե ընդդիմադիր եք, չգիտեմ ինչ։ Եկեք ես այս ձևով բացատրեմ։ Մեկ հատ անդրադարձմը ունենք վերջին շաբթվա ընթացքին դեղի ունեցած տարածաշրջանի մեջ անցուդարձերուն և զարգացումներուն։ Նկատի ունեմ իհարկե հիմնականորեն Երուսաղեմի հարցով այդ դեպքը, Միացյալ Նահանգներու նախագահի հայտարարությունը և այդ հայտարարության արդյունքով, հետևանքով առաքընթաց զարգացումները ոչ լրատվական իմաստով, այլ քաղաքական և ռազմավարական իմաստով։ Ուրեմն հարկելիներ ինչ տեղի ունենա պաստորեն, քաղաքական դեղափոխում տեղի ունեցավ, նոր թիրքեր սպաղվեցան, նոր թերագադարություն սկսելու թրներ բացվեցան, մեկ խոսքով Միացյալ Նահանգները, Միացյալ Նահանգներու դեսկով, քաղաքական իմաստով տեսանելի ապակային ինչ-որ գերևի աստեցիկ թերագադարում պիտի չի գրնա ունենալ տարածաշրջանի մեջ, քանի որ ժողովրդական շատ մեծ ընդվզում և ընդդիմադրություն առաջացուց այդ հայտարարությունը Երուսաղեմի նկատմամբ, ընդունելի գոմ չէ հիմա գույմա Միացյալ Նահանգները տարածաշրջանի հարցերը գարգավորման մեջ։ Միս կողմեն մեծ հետաքրքրությամբ հետևեցինք այդ օրերուն, հաջորդ, երկրորդ, երրորդ օրը Անգլիո արտաքին գործոստ նախարարի այցելությունը Թեհրան։ Ուրեմն սուրիական ուժերը, որ ռազմական հաջողություններ արդեն արձանագրեցին և իսլամական պետության արդեն գոյություն չունի, վերջ դրին իսլամական պետության, միս կողմեն Իրաքը պաշտոնապես Դոնեցկ և հաղթանակի հայտարարություն ըրավ, որ արդեն սուրիական իրաքյան սահմանը լրիվ Իրաքի զինյալ ուժերու հսկողության դակ է, այդտեղ ոչ մեկ գոյություն չունի իսլամական պետությունը, այսինքն այնինչ, որ գերթար գուքար գանցներ սահմանը ազատորեն, այլևս գոյություն չունի։ Ուրեմն տարածաշրջանը պիտի երթա քաղաքական տասավորման լուծումներու։ Այդ լուծումներու մեջ գերեվա, որ Միացյալ Նահանգները պետք էր բացակայվեր։ Դեղի ունեցավ քաղաքական բարձր մագարտակի, այսպես ասենք, գարկատրությունը, որու հետևանքով Միացյալ Նահանգները դուրս եկավ, ժամանակավորապես քոնե առնվազն, քանի որ քաղաքականության մեջ չկա վերջնական բաներ, և նոր ուժեր, որ իրենք գցանգանան այդ կարգավորումներու գլուխը անցածը լալ և իրենք ղեկավարեն։ Ուրեմն ինչպես կտեսնենք հարազատներ, արևմուտք ըսված բարը նույնիսկ մեկ կողմ չէ, կան այդտեղ շերտեր, կան այդտեղ մագարտակներ, ռազմավարական բարձր ծրագրերու մեջ բոլորը նույն մագարտակի չեն, ամեն մեկը իր թերը ունի, իր պաշտոնը ունի, այնտեղ գդիրե միայն շահերը։ Երբ կխոսինք մենք միջազգային փոխադարձ շահերու մասին և քերհզոր պետությունները, աստեցիկ պետությունները իրենք կճանչնան միայն իրենց շահերը, ադոր համար մենք եթե պիտի իրենց հետ հարաբերինք կամ պիտի երկխոսություններու մեջ մտնենք, մեր հարցերը քննարկենք, մենք միայն ու միայն կգնանք հետերնին խոսին շահերու իմաստով։ Ադոր համար այստեղ գոյություն չունի, թե մենք ինչ կսիրենք կամ ինչ գադենք, սեր և ադելություն չգա քաղաքականության մեջ, գա շահեր։ Հիմա մեր ընելիքը, մեր շահերը ինչպես
շարաթրել կամ ներգայացնել, որ համընկնի այլ միջազգային շահերու հետ։ Եվ ընդհանրապես, հա, մենք կուզենք, որ ընդհանուր փոխադարձ շահերու հետ համընկնի, բայց եթե այդ հնարավոր չէ, առնվազն մենք պիտի նկատի ունենանք այն շահերը, որ մեր շահերուն հետ կհամընկնի։ Այդոր համար հարկելիներ, պիտի քիչ մը ավելի զարգացած կամ առաջ դիմաց մտայնությամբ մենք մոտենանք մեր ազգային հարցերուն։ Մենք սիրելով կամ համընկնելով կամ ինչ որ համագիր սկացումներով չէ, որ պիտի մոտենանք միջազգային ուժերուն։ Մենք միտ մոտենանք փոխադարձ շահերու իմաստով։ Այն պետությունները կամ այն գողմերը, որոնք առնչված են սագամնացևով մեր ազգային իրավունքներու իրականացման հարցին հետ և գրնա իրենք թեր ունենալ այդ հարցը, այդ իրավունքները իրականացնելու հարցին մեջ, մենք անունց հետ միտնայինք, թե մեր շահերը և իրենց շահերը ուր է, որ գհատվին և ուր է, որ գհամընգնին։ Այս իմաստով, երբ որ գուքանք խոսելու միջազգային մեր մշակած ծրագրերու մասին, իհարկե, այսինքն բնական է, որ մենք պիտի անգամ ևս շեշտենք, ինչպես միշտ կշեշտենք և գրնալ հասկանալի չդառնա շատերու համար, մի չշեշտենք մեր բնիկության ուժի հարցը։ Բնիկությունը շատ մեծ կարևորություն ունեցող իրավունք մնե։ Եվ այսօր, երբ որ գտեսնենք տարածաշրջանի մեջ, բնիկներն է, որ կգոյադևեն, բնիկներն է, որ այս դաժան պատերազմի հետևանքով, այսպես ասենք, արդվազն հաղթական կողմ, չբարդվող կողմը ասենք, բնիկներն են, Սուրիա, Իրաք, Պարսկաստան, լավ, եթե բնիկներն են և մենք կշեշտենք բնիկության վրա, ուրեմն այստեղ ինչ-որ թրագամ բան մգա մեզ համար ևս։ Հիմա, երկու ուղի գա մեր իրավունքները միջազգային օրագարկի մեջ մտնելու կամ լուծման ճանապարհը ստանալու կամ միջազգային համերաշխության մթնոլորտի մեջ մեր հարցը պիտի թրվի միջազգային քաղաքական օրագարկի մեջ, և եթե այդ հնարավոր չէ, այնինչ որ գտեսնենք, որ ամեն ինչ այսօր կգադարվի, որպես այդ միջազգային խաղաղություն, համացայնություն դեղի չունենա, ամեն ուժ իր շահերը կհետապնդե։ Բայց չփոխարենք, կամ պիտի համաշխարհային համացայնություն, միջազգային օրենքի քերագշիրը պիտի հաստատվի, և այդ ընթացքին մենք պիտի դեղավորենք, պիտի համադեղենք մեր շահերը և միջազգային փոխադարձ շահերը, և եթե այդ հնարավոր չէ, մենք պիտի մշակենք մեր շահերը տարածաշրջանի այն շահերու հետ, որ այսօր գներեք, այսին, եթե հաղթական են, ուրեմն մերոնք են հաղթականը, բնիկներն են, մենք մեր շահերը ուրեմն պիտի չենք սպասելու, եթե պիտի չլա միջազգային համերաշխություն, ուրեմն տարածաշրջանի մեջ գոյություն ունեցող ուժերու հետ մենք պիտի համադեղենք մեր ազգային շահերը։ Սա է հաշվարգի, մեր քաղաքական դիրքորոշման հաշվարգի հիմքերը։ Այստեղ չկա պրո, անտի, գողմ, թեմ, չունինք մենք այդ տեսակ բաներ։ Մենք կգողմնորոշվինք հետևյալով։ Մենք պատրաստ ենք ամենաթրական մոտեցումը ունենալ աշխարհի բոլոր կողմերու հետ, բացի ովքեր իրենք կորոշեն դիրքորոշվել մեր թեմ։ Այսքան, ուրեմն, պիտի պրագմատիկ լինենք, պիտի իրաբաշխ լինենք,
Եվ երազներու եդևեն չերտանք, իրագանության հետ մենք կորձ ունենանք, իրավունքները ամենը ունինք, բայց պավարար չեն, միջազգային և միջպետական շահերու համադեղումը հիմնական է։ Եվ մենք պիտի առաջնորդվենք այդ շահերու հիմքերու վրա։ Շնորհակալություն, սիրելի հայրենագիցներ, կհանդիպինք անգամ ևս մեկ շաբաթ հետո։